իրավ որ մամային տեսել եմ, ինձ ասել են անպայման տղայից բերել, ես էլ ասել եմ մտքումս ասել եմ ի՞նչ գնով է լինի, պետքա 100% մանգանք ճարենք, այդ մարդուն հանենք էլի։ Իր մաման ինձ մի շիշ ջուր էր տվել, ասել էր հենց տղես ասմա ծարավա, հենց կտար տղուս անպայման ջուրը կտաս, ասում եմ նա ինձ ջուր էլի ունեմ, ես կտամ ասմա չէ, էսի մամայի ուղարկայ ջուրնա կտաս։ Դե գնացել ենք տենց դեմից մի քիչ խնդիրներ կար, դժվար անցանք այդ ճանապարհը, հետո որ արդեն անցանք, ես արդեն Ալեքսին ձեն եմ տվել ռուպորով, ասել եմ էլի, որ ես փրկար եմ, վերջը անունը Սյոմայա, մամայի տանու իր մամայի անունը տվել եմ, մոտիկացել ենք Ալեքսին, Ալեքսը դե առանց զենքեր, բայց բանը ձեռը մի հատ նռնակ կար, ուզում էր այդ ինքը տենց մտադրություն ունե, որ պիտի քաշելի հենց գերինի, հենց թուրքերի մոտիկանան։ Արդեն որ մոտիկացել եմ, բացատրել եմ, որ Ալեքս այդ ձեռինը դկցում ես, դու վիրավոր ես, իմ հետ գալու ես, դուրս գաս։ Դե ձեռը մի հատ ձեռներ, մի հատ ստե այս մասը պայթացրել էլի, բաներ, մի հատ ոտից պուլիվո էր, ինչքան հիշում եմ։ Վերջը արունական վիճակ էլ իրա մոտ, ուժեղ տղա է ինքը, հենց սպորտսմեն տղա է, ասել եմ օգնեմ, վերջի իրան օգնեցինք, իջեցրեցինք ներքև արդեն, տենց, այն ես արդեն մտքումս աղոտքում էի, որ կարանք Ալեքսի հետ դեից ողջ դուրս գանք էլի։ Տենց դեպքեր կար, հա, որ գնացել ենք զոհը, որ գտնենք, հանենք տղեկին, ողջ երել ենք գտել, դա մի հատ ուրախություն էր ուղղակի, որ ու պարտություն, որ ճարվել են էլի տղեկը ողջ են։